Այսօր հազարավոր երևանցիներ դուրս են եկել Երևանի փողոցներ նշելու հարազատ քաղաքի ծնունդը։ Քաղաք, որտեղ ծնվել են իրենք եւ իրենց ապու պապերը, նրանց մեկ բառով ասում են՝ բնիկ երևանցիներ։ Որտեղացի եք։ Շամշադինից ենք։ Ահլիքի ալաքից։ Սասունցի, Սասունից։ Մարտունից եմ։ Я Москве прилетала։ Ես Խաչիկից եմ։ We are from Iran. Abu Dhabi. Կարգորիս։ Ես Շնողից եմ։ Ես Շիրակի մարզից եմ։ Այսօր ինչ օր է։ Լավ եմ։ Կիրակի։ Շաբաթ կներեք։ Ամսի, այսօր ամսի 14-ը։ Ձեր մաղթանքը Երևանին։ Թող բարի օր լինի։ Այդ կամերային նայելով կասեք։ Թող բարի։ Մի քիչ կուրտ կամ բացած ասեք։ Թող լինի բարի օր։ Երևանը ծաղկում է ու ավելի ծաղկի միշտ։ Լավ, ինչ օպի։ Ո՞վ է արգիշտ ինձ ես համար։ Մեր հիմնադիրը, մեր քաղաքի։ Իսկ ձեր որպես կին ուղակի մարդ։ Հերոս ուղակի։ Չհետն չեմ ճանաչում իրան։ Դե թասիբով ուժե, խելացի, սիրունի արգե, իմ գիտենալով շիկա էրես։ Վայրչակազմ, թիկնեղ տղամարդա։ Ընկերուհի ունես։ Ոչ։ Այդպեսի զիզիպիզի բաներ չեմ սիրում։ Վերցրեք մեր լավ երեխաներից ինտերվյու, խնդրեմ։ Հասա Մայրա ջան։ Դու լավ երեխան ես։ Այո։ Ինձ մեկը։ Ինչ է։ Լավ սովորում։ Գերազանցիկ եմ, սիրով եմ սիրում մասնակցում եմ Երևանի քաղաքադարությանը։ Այսօր տոն է բոլորի համար։ Խնամամ դասատի աշխատում։ Այո։ Ձեր գոլեգայի աղջիկն է, ինչպես հասկացա։ Այո։ Դրա համար է գովում։ Չի, չի կասում, չի։ Արհեսակ ասում են այսօրերին տղաներ այս են քաղաք, որ աղջիկ կա հետ ծանոթանան։ Կա տենց բան։ Հարիր է հայ տղայի հայ աղջիկ խոսածներ։ Ասենք խոսացնելը, խոսացնելը ինչ է, ինչ է նշանակում, ես չեմ հասկանում։ Այսինքն ասել բարև, ժամը քանիսն է, նրանք սուրճ խմեն, ինչ որ դից անում։ Այսինքն ծանոթ աղջիկ կա խոսացնի, չեմ պատկերացնում։ Աղջիկներ են ծանոթացել են։ Չէ՞լա։ Հանդրում ենք։ Ասենք ուղղ գնացեք ճախորդեք, թե դեռ աղջիկներ կան։ Երևանում տոն է, թող բոլորը գան։ Շալի է ճուրնան մահական։ Փաստակավոր արտիստ Արման Հովանիսյանը 2010-ականներին հիշատակել է Երևան, Երևան գնալու եմ, հիմնական Երևանում մնալու եմ։ Դե ինչ, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Արուս Տիգրանյան, լիքը երջանիկ երևանցիներ։ Միայն նրա համար, որ դուք ունենաք լավ երեկո։